Pode digamos verinagiri unie. Tonel te aprel Pentecoste. Tonel te aprel Pentecoste. Ես չեմ ուզում պարզապես տոնենք Պենտեկոստը։ Ես ուզում եմ մենք փափագ ունենանք ապրել Պենտեկոստը։ Կարող ես ասել ամեն։ Գիտեք, այսօր աշխարհը, օրինակ, գիտեք ինչպես է Սուրբ Ծնունդը տոնում։ Սուրբ Ծնունդը տոնում են առանց Քրիստոսի։ Գիտեք, շատերը նոր տարվա տոներին Հիսուսին չեն էլ հիշում։ Ես չեմ ուզում, որ մենք Պենտեկոստեն նմանեցնենք այսպիսի տոնախմբության։ Ես ուզում եմ մենք ապրենք Պենտեկոստը։ Ինչպես։ Եկեք հասկանանք ինչ էր Պենտեկոստեի տոնը։ Ելից 34-րդ գլուխ, 22-րդ խոսք։ Եվ շաբաթների, այսինքն ծորենի հունցքի երախայրիների տոնը տոնես։ Հրաման էր։ Պենտեկոստեն նաև անվանվում էր երախայրիների տոն, նաև անվանվում էր շաբաթների տոն, որովհետև հարության տոնը, որ մենք հիմա տոնում ենք, որ առաջներում դա Փեսախն էր կամ Պասեքը կամ Զատիկը, ինչպես ընդունված է, որ գառն էին մորթում, հաշվում էին 7 շաբաթ, Եվ հաջորդ օրը, այսինքն 50 օր հետո, տոնվում էր Պենտեկոստեն, տոնվում էր շաբաթների տոնը, կամ երախայրիների տոնը, սա գյուղատնտեսական տոն էր, առաջին բերքի, երախայրի, այսինքն առաջին բերք, առաջին բերքի տոնը, մարդիկ հավաքում էին, ուղղակի տեղերը ասեմ, եթե կուզենաք ընթերցեք, երկրորդ օրինաս 16-ի, 10, ելից 23-ի, 16, թվոց 28-26, Ես բոլոր հատվածներում նշվում է այն, ինչ որ հիմա ես պիտի ասեմ։ Ինչպես էին տոնում։ Վերցնում էին առաջին բերքից, գնացել էիք ձեր արտը բերքեր տվել։ Ծորենի հասկերից մի քիչ քաղում էիք եւ վերցնում ու գալիս էիք տիրոջ առաջ։ Ու ասում էիք, Տեր, երերացնել եք, հիշում եք, որ երերացրեցինք։ Երերացնում էին ու ասում էին, Տեր, Շնորհակալ ենք, որ մեզ հաց ես տվել։ Մենք պիտի հասկանանք ինչա Պենտեկոստեն։ Մենք պիտի հասկանանք ինչա շաբաթների երախայրիների տոնը։ Պատկերացրեք, այդ հիմա է, որ խանութներում հացը առատ կա։ Հիշում եք 90-ական թվականների սկզբները։ Հիշում եք, որ հերթ էին կանգնում հացի համար։ Մարդը ամբողջ օրը անցկացնում էր հաց մի քանի մատնակաշ, եթե գտնենք, հաց առնելու պայքարով։ Հետո էլ առնում էինք, հիշում եք, ես ուսանող եմ եղել, մեզ այսպիսի փոքր հացեր էին տալիս, ամեն ուսանողի մի հատ 200 գրամանոց հաց էր հասնում, եւ քանի որ ես Երևանում էի մնում այդ ժամանակ, իսկ իմ համակուրսեցիները գյուղերից էին, գյուղերում պրոբլեմ չկար, գյուղերում ամեն մեկ իր ծորենը ուներ մեկ տարվա ամբարած եւ հացը թխում էին, այս հացը տալիս էին ինձ։ Եվ երբ որ ես մնում եմ, ես գալիս էի տուն 5-6 այդպիսի հացով եւ դա մեծ ուրախություն էր այդ տան համար, որտեղ ես մնում էի։ Երևանում էի մնում։ Եվ դա հաց չէր։ Երբ որ բացում ենք, այնտեղ փետի կտորներ կար, հիշում եք։ Իսկ Այստեղ չգիտեմ, դժվար գտնվի մարդ, ով հիշի 45 թվական, 40-ական թվականների հայրենական պատերազմի ժամանակվա սովը։ Չեք հիշի, այն ժամանակ հացը ոսկու հետ են փոխել։ Պատկերացրեք, եթե այդ տարին բերք չտար արտը, սա նշանակում էր սով։ Սովի մասին Երեմիա մարգարեն գրում է, թե ինչ ահավոր բան է սովը։ Սովի ժամանակ մարդու ուղեղը անջատվում է։ Հիշում եք երկուկին ինչի համար էին կռիվ անում։ Մեկի երեխային կերել էին, այն մեկը իր երեխան չէր տալիս։ Սովը մարդուն ստիպում է անել բաներ, որ երբեք չէր անի։ Եվ ահա արտը բերք է տվել։
սով չի լինելու։ Վերցնում ենք ծորենը ու գնում ենք տիրոջ առաջ ուրախանալու։ Փառքեստեր, հետն էլ զվարակ ենք բերում, հետը ոչխարներ ենք տանում, գառներ ենք տանում, զոհաբերություններ ենք անում, ուտում ենք, ուրախանում ենք, ասում ենք Տեր, շնորհակալ ենք, որ տվել ես մեզ հաց, որ քո անձրևը տվել ես ժամանակին, որ քո արևը ճիշտ չափով ատակացրել ես բերքը, որ քո քամիները չեն ավիրել, քշել ես կարկտաբեր ամպերը եւ տվել ես զովություն մեր դաշտերին։ Անձրևը ճիշտ ժամանակին ա եկել, շնորհակալ ենք Տեր։ Ցնծության եւ ուրախության տոներ Պենտեկոստեն։ Պատկերացնում եք ինչ էր Պենտեկոստեն։ Աստված հաց էր պարգևել իր ժողովրդին։ Հիմա խնդրում եմ, մի բան եմ ասելու, որ սկզբից քեզ անհեթեթ կթվա, բայց խնդրում եմ, համեմատություն, ալեգորիա, փոխաբերական, հասկացի։ Ինչպիսի տոներ ծորենի համար, որ տարվում էր տիրոջ առաջ։ Ծորենի համար ինչպիսի տոներ է տոնը։ Ծորենը հասունացել էր։ Սերմը, հատիկը, մեռել էր հողի մեջ, ծլել էր, բերք էր տվել, հասունացել էր, ցավոտ հունցքի էր ենթարկվել, շատ ցավոտ, ցավացել էր իրան։ Հետո կալսել էին, ծորենին ծեծել էին, առանձնացրել էին իրա վրայի թեփը, հետո տարել էին, աղացել էին ավելի ցավոտ, հետո ալյուրը շաղել էին, հետո մցրել էին վառարան, հացել էին տանում տիրոջ առաջ, եւ հաց էր դարձել ու գնացել էր իր ստեղծողի առաջ որպես հաց։ Ոմանք որպես հաց, ոմանք որպես սերմ։ Սա է ծորենի ճակատագիրը։ Հեշտ ճակատագիրը, բայց ծորենը ուրախ էր։ Ուրախ էր, որովհետև կատարում էր այն, ինչի համար որ ստեղծվել էր, ինչի համար որ ծնվել էր։ Ծորենը ուրախ էր, որ չէր դարձել հիվանդության զոհ։ Կան չէ, որ չեն հասնում մինչև բերքը հավաք, հիվանդանում են։ Ծորենը ուրախ էր, որ մկներ իրան չէին գողացել։ Կարծում եմ հասկանում եք ուր եմ տանում։ Ծորենը ուրախ էր, որ կրակի բաժին չէր դարձել։ Հիսուսն է կյանքի հացը։ Եկեք բացենք Հովանեսի ավետարան 6-րդ գլուխ 33-ից 35 խոսքերը։ Որովհետև Աստծո հացը նա է, որ երկնքից իջնում է, որ աշխարհքին կյանք է տալիս։ Նրանք էլ ասեցին՝ Տեր, ամեն ժամանակ տուր մեզ այդ հացը։ Հիսուսն էլ ասեց նրանց. Ես եմ կյանքի հացը, ինձ մոտ եկողը չի սովի և ինձ հավատացողը երբեք չի ծարավի։ Ես եմ կյանքի հացը, Տերն էր կյանքի հացը, իրան ուտողը չէր սովելու, կյանքի հացը երկնքից ա իջնում և աշխարհին կյանք ա տալիս։ Հիսուս սերմ էր, որ տնկվեց, որ մեռավ։ Ես այն մարգարեություն, 53-րդ գլուխ, 10-11 խոսքերը։ 53-րդ գլուխը ամբողջովին Տեր Հիսուսի խաչելության մասին է։ Ուղղակի ուզում եմ ընթերցեմ 10-րդ և 11-րդ խոսքերը։ Բայց Տերը հաճեց նրան զարկել, ցավեցնել, երբ որ նրա հոգին մեղքի զոհ արավ, նա պիտի սերունդ տեսնի և օրերը երկարացնի, և տիրոջ հաճությունը պիտի հաջողի նրա ձեռքերով, իր անձի աշխատությամբ պտուղը պիտի տեսնի և կշտանա, իր գիտությամբ պիտի արդարացնի իմ արդարծառան շատերին, որովհետև նրանց անօրինությունը ինքը կրեց։
պիտի պտուղը տեսնի իր աշխատության, պիտի սերունդ տեսնի։ Գիտեք ինչ էր պենտեկոստեն աշակերտների համար։ Բերքի տոն, հունցքի տոն։ Հիսուս իր աշխատության պտուղը տեսավ, երբ որ դուրս եկան, մեծ բերքահավաք կատարեցին, 3000 հոգի ապաշխարեց մեկ օրվա մեջ, եւ սա բերքի տոն էր։ Տեր Հիսուսը աչքերը բարձացրեց, տեսավ դաշտերը սպիտակած, եւ ասեց, հունցքը շատ է, մշակներն են քիչ։ Ես ուզում եմ ապրել պենտեկոստը, ոչ թե տոնել, ոչ միայն տոնել, որովհետև տոնելը հրաշալի է, տոնելը հրաշալի է, որովհետև տոնում էին այն ժամանակ, երբ որ անգամ արտը բերք չէր տալիս, մի քանի հատ ստիս ծորեն էր ծլում, հավաքում էին, դա դե Տերը ասել էր, պիտի տանեք իմ առաջ, պիտի երևակ պենտեկոստե օրը, տանում էին իր առաջ երևալու, բայց ուրախություն չկար սրտերի մեջ։ Պատկերացնում եք, բերքը այնպիսին է, որ տարվա կեսը ապրելու ես, կեսն է սովա լինելու, բայց դու պիտի գնաս, որովհետև Տերը ասել է, գնում էին, բայց ուրախություն չկար։ Իսկ ինչ է կարծում աշակերտների սրտում, կար ուրախություն, երբ որ 3000-ը ապաշխարեցին, կար ուրախություն։ Այնպես չի, որ մենք չունենք պտուղներ, այդպես չի, որ չունենք, բայց մի հատ հետ նայենք, ինչպիսի բերքահավաք ա Տերը ուզում մեզանից։ Մեկին 30 ամենաքիչը, մեկին 100 նշված ամենաշատը։ Եթե սերմը մեռնի, պտուղա տալու, կարաս ասես ամեն։ Ես եմ կյանքի հացը, Հովանեսի ավետարան 6-րդ գլուխ 47-ից 52 խոսքերը իմ անթերցենք։ Ճշմարիտ ասում եմ ձեզ, ինձ հավատացողը հավիտենական կյանք ունի։ Ես եմ կյանքի հացը, ձեր հայրերը մանանան կերան անապատում և մեռան, սա է այն հացը, որ երկնքից է իջնում, որ եթե մեկը սրանից ուտի, չի մեռնի։ Ես եմ կենդանի հացը, որ երկնքից իջել է, եթե մեկն այս հացից ուտի, հավիտյան կապրի, և այն հացը, որ ես կտամ, իմ մարմինն է, որ ես նրան աշխարի կյանքի համար կտամ։ Այն հացը, որ ես կտամ, իմ մարմինն է, հացը կտամ ուտելու։ Հետո պիտի աշակերտներին ասեր, Հովանեսի ավետարան 12-րդ գլուխ 24-ից 26 խոսքերը, ճշմարիտ ասում եմ ձեզ, եթե ցորենի հատը հողի մեջ չընկնի և մեռնի, ինքը մենակ կմնա, բայց եթե մեռնի, շատ պտուղ կբերի։ Իր անձը սիրողը կկորցնի նրան, և իր անձն ատողը այս աշխարում հավիտենական կյանքի մեջ կպահի նրան։ Եթե մեկը ծառայի ինձ, թող նա իմ հետևից գա, ուր ես եմ, այնտեղ էլ իմ պաշտոնյան կլինի, եթե մեկը ծառայի ինձ, հայրը կպատվի նրան։ Ինչ կապ ունի ես համարների իրար հետ։ Ցորենի հատը պիտի մեռնի, նախ ինքը մեռավ և օրինակ ցույց տվեց մեզ, հետո մեզ ասեց, ցորենի հատը պիտի մեռնի, եթե մեկը ծառայի ինձ, իմ հայրը կպատվի նրան։ Ես եմ կյանքի հացը, ես եմ ցորենը ես երկրի, ես մեռա ու հաց դառա, իմ մարմինը ուտող հավիտենապես կապրի, որն է Քրիստոսի մարմինը հիմա։ Մենք ենք Քրիստոսի մարմինը, և մենք ենք այն հատիկները, որ պիտի մեռնենք և հաց դառնանք այս խավար աշխարհի համար։ Մենք պիտի պտուղ բերենք, պիտի ասեր ես խոսքերը, լսեք, իր անձը սիրողը կկորցնի նրան, իր անձը սիրողը կկորցնի նրան, իր անձը ատողը այս աշխարում հավիտենական կյանքի մեջ կպահի նրան։ Եվ ես խոսքերը կրկնվում են, Ղուկաս 9-րդ գլուխ 23-24 խոսքերը,
Եվ ամենքին ասում էր, եթե մեկը կամենում է իմ հետևից գալ, թող իր անձը ուրանա, եւ ամեն օր իր խաչը առնի եւ իմ հետևից գա, որովհետեւ ով որ կամենա իր անձը ապրեցնել կկորցնի նրան, եւ ով որ իր անձը կորցնի ինձ համար, նա կապրեցնի նրան։ Նույնպես խոսում էր ծորենի հատի մասին։ Եվ կրկին Մատթեոսի ավետարան 16-րդ գլուխ 24-25 խոսքեր։ Այն ժամանակ Հիսուսը իր աշակերտներին ասեց. Եթե մեկը կամենում է իմ հետևից գալ, թող իր անձն ուրանա եւ իր խաչը առնի եւ իմ հետևից գա, որովհետեւ ով որ իր անձը ուզի ապրեցնել կկորցնի նրան եւ ով որ իր անձը կորցնի ինձ համար կգտնի նրան, որովհետեւ ինչ օգուտ մարդուն, որ բոլոր աշխարհը ստանա եւ իր անձը կորցնի, կամ ինչ գին կտա մարդը իր անձը փրկելու համար։ Տերը խոսում էր խաչը վերցնելու մասին։ Տերը խոսում էր նրա մասին, որ դժվար ճանապարհի մեջ եմ ձեզ կանչում։ Մատթեոս 10-րդ գլուխ, 22-րդ խոսք։ Եվ ամենից կատվեք իմ անունի համար, բայց ով որ կհամբերի մինչև վերջ, նա կապրի։ Ձեզ կհալածեն, ձեզ կծեծեն, որ թեփը առանձնանա, ձեզ կաղան, որ ալյուր դառնաք, ձեզ ջրով կշաղեն, հետո կդնեն վառարանի մեջ, բայց դուք իմացեք, հաց եք դառնում այդ ժամանակ, որ պիտի աշխարհը ուտի եւ կշտանա, պիտի իրան հավիտենական կյանք լինի, այն ինչ որ ինքը ուտում է, ձեզ կկտրեն, կցավեսնեն, կհալածեն, ձեզ կծեծեն, անգամ կսպանեն, բայց ձեզանից ձեր մի մազը անգամ չի ընկնի առանց իմ կամքի, ձեզ ոչ մի բան չի լինի, մի մաս չի պակասի ձեզանից։ Տեր, բայց մեզ աղում են, բամբասում են, հալածում են, դեռ չեն հալածում, դեռ ալյուր էլ չենք դառը, բայց մենք պիտի հաց դառնանք, որ Պենտեկոստեի օրը երերացվենք Տիրոջ առաջ, մենք պիտի իրապտուղները լինենք, մենք ծորենի հատնենք, Հիսուսը ծորենի հատ էր, որ մեռավ եւ պտուղ տվեց եւ գրածա, որ ինքը սերունդ պիտի տեսնի։ Սերունդը այն չի, որ հավաքվենք ու պաշտենք իրան, միայն այն չի, սա հրաշալի է։ Սերունդը այն է, որ իր նման խաչը կվերցնի եւ իր ճանապարով կգնա առաջ։ Ինքը ընտրել էր հաց դառնալու ճանապարհը, ես եմ կյանքի հացը, իմ մարմինը կտամ ուտելու, ով որ իմ մարմինը չուտի, հավիտենական կյանք չի ունենա։ Որն է Քրիստոսի մարմինը, ասեք ինձ։ Ես եմ Քրիստոսի մարմինը, այս աշխարհը պիտի ինձ ուտի, այս աշխարհը պիտի ինձ մարսի, կամ ես կմնամ իրա կոկորդում եւ կսպանեմ իրան, կամ ինքը ինձ կմարսի եւ կդառնա հավիտենական կյանքի արժանի մեկը։ Հասկանում եք, ավետարանը ոմանց համար մահվան լուր է, ոմանց համար փրկության լուր։ Այս աշխարհը պիտի ուտի հացը, բայց ես նախ պիտի հաց դառնամ, ինչպես Տեր Աստված, ինչպես։ Եկեք կարդանք Պողոսի խոսքերը ուղված մեզ եւ իրան, չգիտեմ, բոլորիս, Ռոմեացի 8-րդ գլուխ 35-ից 37 խոսքերը։ Ապա ով կբաժանի մեզ Քրիստոսի սիրուց, տառապանք թե նեղություն, թե հալածանք, թե սով, թե մերկություն, թե վտանք, թե սուր, ինչպես գրված է, թե քեզ համար մերցվում ենք բոլոր օրը եւ մորթվելու ոչխարի պես համարվեցանք։ Բայց այս ամեն բաներում առավել եւս հաղթում ենք նրա միջոցով, որ մեզ սիրեց, որովհետև հաստատ գիտեմ, որ ոչ մահ, ոչ կյանք, ոչ հրեշտակներ, ոչ իշխանություններ, ոչ զորություններ, ոչ ներկա բաներ, ոչ գալու բաներ, ոչ բարձրություն, ոչ խորություն, ոչ մեկ ուրիշ ստեղծված բան չի կարող մեզ բաժանել Աստծո սիրոց, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսում է։ Պողոսը հաց էր դարձել եւ ասում էր, ինձ քաղեն էլ,
ինձ ծեծենել, ինձ աղանել, ինձ վառանել դնեն, ես մեկա հաց եմ մնալու։ Ես դառնալու եմ այն, ինչ որ Տերը ուզում է, որ ես դառնամ։ Ինչ էր Պենտեկոստեն ծորենի համար, որ քաղվում էր։ Մենք ենք ծորենը։ Մենք ենք ծորենը, որ քաղվում ենք Տիրոջ համար։ Ինչպիսին էր Պենտեկոստեն աշակերտների համար։ Հիշեք, ես ուզում եմ մենք փափագ ունենանք ապրել Պենտեկոստե։ Տարին մեկ չտոնենք, այլ ապրենք։ Մենք կարանք ամեն շաբաթ Պենտեկոստե ապրենք, Տիրոջ առաջ բերելով մեր պտուղները, ասելով Տեր, ահա, ես ինչ բնավորություն ունեի, ես շաբաթ հաղթեցի, ես մեղքը կարի մեջ, որ գիտեմ քեզ հաճելի չի, երկում ենք չէ Սուրբ Հոգի արի, ուշ դուր, որ հաճեցնենք քեզ։ Ես հաղթեցի ես մեղքին և հիմա ես գիտեմ հաճեցնում եմ քեզ, ահա իմ նվերը քեզ, ահա իմ բերքը քեզ, պտուղը քեզ։ Գաղատացիների 5-րդ գրքում գրածը, 5-րդ գլխում գրածը Սուրբ Հոգու պտուղների մասին։ Երանի թե կարենայինք, ինը պտուղա գրած, ամեն տարի գայենք իրա առաջ ու ասենք, ես մի պտուղ իմ կյանքում կա, ինը տարի հետո բոլոր ինը պտուղները գործեին մեր մեջ, պատկերացնում եք ինչ կլիներ։ Երանի թե մենք Տիրոջ առաջ դատարկաձեռն չգանք։ Եկեք ընթերցենք Գործ Կառաքելոց 2-րդ գլխից։ Երկրորդ գլուխ, երկրորդ խոսք, մինչև 7-րդ խոսքը։ Եվ հանկարծակի երկնքից մի հնչյուն եղավ սաստիկ փչող քամուպես, և լցրեց բոլոր տունը, ուր նստած էին։ Եվ երևեցան նրանց բաժանված լեզուներ ինչպես կրակից, և նստեցին նրանցից ամեն մեկի վրա։ Եվ ամենքը Սուրբ Հոգով լցվեցան և սկսեցին ուրիշ լեզուներով խոսել, ինչպես որ Հոգին նրանց խոսել էր տալիս։ Եվ Երուսաղեմը բնակված էին, և Երուսաղեմումը բնակված էին հրյաներ, աստվածավախ մարդիկ երկնքի տակի ամեն ազգերից։ Եվ երբ որ այս ձայնը եղավ, բազմությունը եկավ մեկտեղ և կիտվեցավ, որովհետև ամեն մեկը լսում էր նրանց, որ իր լեզվով խոսում են։ Եվ ամենքը հիանում էին և զարմանում և իրար ասում, չէ՞ որ ահա, սրանք ամենքը, որ խոսում են, գալիլեացի են, կուզեիք մեր հետ էլ սենց լիներ։ Անկեղծ, հիմա մի հատ շվոց կար, ուժեղ, քամի, և աչքերով տեսնեիք կրակել լեզուները ինչպես են երկնքից իջնում մեր վրա։ Կուզեիք, հրաշքեր, հրաշքեր։ Եվ հետո ավելի մեծ հրաշք եղավ։ Պետրոսը դուրս եկավ հրապարակ, աշակերտների հետ, գրածա 11-ի հետ, քարոզեց, հետո ավելի մեծ հրաշք եղավ, 3000 հոգի ապաշխարեց, հետո ավելի մեծ հրաշք եղավ, ընթերցեմ այդ հատվածը, արագ անցա ուղակի, հիմա ընթերցում եմ ինչ եղավ ապաշխարությունից հետո։ Եվ նրանք նրա խոսքը հոժարությամբ ընդունեցին, 41-ից մինչև վերջ, 2-րդ գլուխը։ Եվ նրանք նրա խոսքը հոժարությամբ ընդունեցին և մկրտվեցան, և այն օրը 3000-ի չափ հոգի ավելացավ։ Եվ միշտ հետևում էին առաքյալների վարդապետությանը և հաղորդությանը և հացի կտրելուն և աղոթքներին։ Հերիք չի 3000-ը ապաշխարել էին, հետնել հրաշք, այս նորադարձները, միշտ հետևում էին առաքյալների վարդապետությանը, հաղորդությանը, հացը կտրելուն և աղոտքներին, և ամեն անձի վրա վախ եկավ, և շատ հրաշքներ և նշաններ էլ էին գործվում առաքյալների ձեռքով, և բոլոր հավատացյալները իրար հետ մեկ տեղ էին, և ամեն բան հասարակացուն էին, և ապրանքները և բոլոր բաները ծախում էին և բաշխում էին այն ամենին, ում ինչ բան որ պետք էր լինում, ամեն օր միաբանությամբ տաճարում էին լինում, և հաց էին կտրում տներում, և ուրախությունով և սրտի միամտությունով կերակուր էին ուտում, և Աստծուն օրհնում էին, և բոլոր ժողովրդի առաջին շնորհք ունեին, և Տերն ամեն օր փրկվածներին ավելացնում էր եկեղեցում։ Մեր համար չի գրած, չէ՞։ Ո՞նց կարանք մենք այդպես, չգիտեմ, 2000 հոգի ենք,
Այդպես լինենք իրար հետ, ոչ հնարավոր է հիմա 21-րդ դարում, որ ես ինչ ունեմ, չունեմ, ծախեմ, բերեմ ու դա կերակուր լինի ինչ որ մեկի համար, այսքան տարի արել դրել եմ, սա մեր համար չի գրած, չէ՞, տպավում համար է գրված, մեր համար է գրված, ուղղակի մենք, երբ որ մի բան մեզ ձեռք չի տալի Աստվածաշնչից, շատ, շատ ու շատ կարանք պատճառաբանություններ բերենք, սա գրած է նրանց համար, ովքեր պենտեկոստե են ապրում, այսպիսին է հավատացյալի կյանքը, կարանք ասենք ամեն, կարանք ասենք այո, կարանք գլուխներս շարժենք, բայց պիտի ապրենք այսպես, նրանք Քրիստոսի մարմինն էին, որ մեռան իրանց անձերի համար Քրիստոսի նմանությամբ, սերմը մեռավ եւ ապաշխարեց, վերստին ծնվեց եւ նոր որակի պտուղ տվեց, հին այս 3000-ը ոնց որ մտածում էին, սրանք էլ են 3000-ը չէին, էլ այդ նույն մարդիկ չէին, սրանք ուրիշ մարդիկ էին, սրանք աղանդավոր էին դարձել, որովհետև նազովրեցիների աղանդ էին կոչում Հիսուսի հետևորդներին, սրանք չէին ամաչում առաքյալների հետ միշտ միաբան լինել, սրանք իրանց կյանքի նպատակը էլ իրանց դիզելը չէր ինչ որ բան, սրանց նպատակը անգամ տուն ունենալը կորավ իրանց իմաստը, որովհետև իրանք պիտի գնային, ագարակ էին, վաճառում, բերում էին, տալիս էին, իմաստը կորավ, որովհետև իրանց կյանքի իմաստը դարավ հաց դառնալը, որ այս աշխարհը ուտի Քրիստոսի մարմինը եւ ապաշխարի նպատակը դարավ հաց դառնալը, էլ իրանց պետ չէր արդ, իրանք քաղվել էին, այս աշխարհից չէին, այս աշխարհի համար մեռել էին, էլ իրանց համար, գիտեք որ քաղված ծորենի համար, էլ անձրև չի գա, էլ կարկուտ կլինի, էլ ինչ ուզում ես, մտածի, իմաստ էլ իր համար վերջ, իրան չի կարա վնաս, ինքը քաղվել է արդեն, ինքը ծորեն է, երկնքից իջավ Սուրբ Հոգին եւ լցվեց իրանց մեջ, հիշում եք Հիսուսի խոսքերը, երկնքից իջածն է հացը, կյանքի հացը, կյանքի հացի թթխմորը դրվեց մարդկանց մեջ, պենտեկոստեն սա է, որ ես խմորվել եմ իր խմորով արդեն, ես ուրիշ ելք չունեմ, ես ուրիշ կյանք չունեմ, ես ուրիշ հետաքրքրություն չունեմ, ես ուրիշ ցանկություն չունեմ, իմ մարմնավոր ցանկությունները մեռած են, մարմնի ցանկությունը թշնամությունը հակառակ է հոգուն, հոգին եւ մարմինը իրար հակառակ են, աշխարհի սերը Աստծո հանդեպ է թշնամություն, էլ չկա սա, իսկ եթե կա դա դիմակը, հիմա մենք ապրենք պենտեկոստը, թե միայն տոնենք, նրանք հաց էին դարձել, նրանք առաջին բերքն էին, որ պետք է լինեին Հիսուս Քրիստոսի մարմինը այս երկրի վրա, պիտի շարունակեին, ասում էր ես եմ լույսը, չէ, ես եմ աշխարհի լույսը, Տերը լույսն էր, որ եկա որ լուսավորի խավարը, նրանք պիտի շարունակեին լուսավորել, նրանց բարի գործերը մարդիկ պիտի տեսնեին եւ փառավորեին հորը, որ երկնքում է, նրանք լույս պիտի տային, ես ուզում եմ ապրել պենտեկոստե, այլ ոչ միայն տոնել, ինչ էր տեղի ունենում ծորենի առաջին բերքը քաղելիս, գործ կառակելություն, լսեք, տեղի էր ունենում հրաշք, որ մենք ուզում ենք, ես որ երկում ենք, ես որ աղոթում ենք, դա ենք ուզում, բայց դրան նախորդող բան կար, եթե մենք նախորդողը չանենք, լսեք, որ գալիս էին իսրայելացի գյուղացիները, որ գալիս էին իրանց արտիս ծորենը հնձում էին, տանում էին տիրոջը, ասում էին պենտեկոստեի տոննա, շաբաթների տոննա, շնորհակալ ենք, որ մեզ հաց ես տվել, որ սովամահ չենք լինելու, դրանից առաջ ինչ էին անում, առաջին գործը, լսեք ուշադիր, պենտեկոստեն գյուղատնտեսական տոն էր, առաջին գործը հողն էին նախապատրաստում, այս հողը
պիտի պատրաստ լինի, այս սիրտը պիտի պատրաստ լինի։ Հողը նախապատրաստելուց հետո ցանքս էին անում։ Սա ծորենի մեռնելն էր։ Երբ որ դու ցանում ես ինչ որ բան, այդ սերմերի մահն ես խոսում։ Ցանում էին, հետո ջրում էին։ Ջուրը գիտեք, աղոտքի խորհրդանիշն է, Սուրբ Հոգու խորհրդանիշն է։ Մինչև դու կապրես Պենտեկոստե կրակի լեզուները եւ զորությունը, դու պիտի ունենաս աղոտքի կյանք։ Եթե դու չունես աղոտքի կյանք, եթե դու ցանել ես, մեռել ես աշխարհի համար, բայց չես ջրում, ինչ կլինի այդ ծորենին։ Ոչ անձրև ա գալիս, ոչ էլ ջրում ես, ինչ կլինի այդ ծորենի հետ։ Բերք կունենաս, չես ունենա։ Պարարտացնում էին, սնունդ էին տալիս։ Սնունդը մեր հոգևոր հացն է, Աստվածաշունչը։ Եթե մենք ժամանակ չունենք Աստվածաշնչի համար, լսեք, այստեղից, այս ամբիոնից պարապ խոսքեր չեն հնչում։ Մեր հովիվը այստեղ իր երազանքն է հրճակել, որ այս եկեղեցու ամեն մի հավատացյալ գոնե օրը մեկ ժամ աղոտքի ժամ ունենա եւ մեկ ժամ ընթերցանության ժամ։ Լսել ես? Մարդկա, որ չգիտեր, նոր իմացավ, իմացեք, մեր հովվի երազանքն է սա։ Եվ ես գիտեմ, դա մեր հովվի երազանքը չի, դա Սուրբ Հոգու փափագն է, դա մեր Տեր Հիսուսի տված ճանապարհն է։ Ասում է, ծորեններ, եթե դուք չջրվեք, եթե դուք սնուն չստանաք, դուք չեք կարա աճեք։ Ճիշտ է, թե ճիշտ չի։ Ես Էջմիածնի ժողովրդի հետ հարության տոնից մինչև Պենտեկոստ ընկած ժամանակահատվածում մի հետաքրքիր բան որոշեցինք մենք, որ ովքեր որ կամավորապես, իմիջայլոց Երևանից էլ մի քանի հոգի միացան, Փառք Տիրոջ իրանց համար այսօր լրացավ այդ օրը, որ մենք որոշել ենք կամավոր, ով կուզեր, ուխտի մեջ մտնենք, ուխտի մեջ, որ ամեն օր մեկ ժամ Աստվածաշունչ կարդանք և մեկ ժամ աղոտքանենք, բայց սա չէր ուխտը։ Ուխտը նա էր, որ եթե չկարողանանք անենք, խնդրելու ենք, տեղեկացնելու ենք, խոստովանելու ենք, որ չեն կարել, որպեսզի մեզ համար աղոթեն։ Ժողովրդի կեսից քիչը եկավ այդ ուխտի մեջ, կեսից քիչը, և այդ կեսից քչի մեջ էլ շատ օրեր խոստովանեցինք, որ մենք ժամանակ չենք ունեցել։ Եղել է, իհարկե եղել է։ Եվ հիմա, լսեք, ուզում ենք ապրել Պենտեկոստը, հողը պատրաստենք, սերմը թող մեռնի աշխարհի համար, բայց դա դեռ բավարար չի, պիտի ջրվի աղոթքով և պիտի սնունդ ստանա Աստծո խոսքով, և ծորենը կաճի, բայց նաև պիտի սպասել և համբերել սովորի։ Քեզ թվում է դու արդեն հասունացել ես, հնձվորը ասում է դեռ ժամանակը չի, բայց Տեր արդեն հասկս ձևավորվել է, դեռ կանաչ ես, դու չգիտես որն է հասունացումը։ Մենք չենք հասունացել և չենք համբերում, չհամբերելը դա երեխաներին, կատնակերներին հատուկ մի բան է, հասունները համբերում են։ Եվ մի բան, որ ես ուզում եմ շեշտեմ, որ շատ կարևոր է ծորենի դաշտի համար, չգիտեմ ովքեր հողագործությամբ զբաղվել են, օրինակ ես հիմա բիբար եմ դրել մեր տան տնամերձ հողամասում, և բիբարը դնում ես մոտիկ, ինչի համար, որ քամին երբ որ խփում ա, երբ որ հեռու դնես, ինքը կկոտրի, իսկ երբ որ մոտ ա դրած, ինքը պահում ա, մեկը մյուսին պահում ա, ես չգիտեմ ինչ հրաշք ա դա, եթե ծորենի մի հատ հասկ տնկեք մի հատիկ, ինքը կոտրվելու ա, հաստատ մի քիչ քամի, բայց երբ որ մի ամբողջ դաշտ ա, իրար պահում ա, նույն ծորեններն են, մտածում ես ոնց ա իրար պահում, նույնն են, մի աբանություն կա։ Հողը պատրաստենք, սերմը ցանենք, ջրենք, սնունդ տանք, լինենք
միաբան եւ կարողանանք սпасել։ Եվ մի կարևոր բան էլ կա գյուղատնտեսության մեջ՝ մուլախոտերը։ Պիտի մուլախոտերից ազատես քո դաշտը։ Մուլախոտը մոլորությունն է սիրելն էր։ Մուլախոտը մեղքն է, որին դու մեղք չես ասում։ Մուլախոտը այն է, ինչ որ քեզ թվում է, թե ինքը քեզ պահում է, եկել է փաթաթվել է, հենա պահում է, այնքան է սիրում փաթաթվել է քեզ։ Քեզ սպանելու համար է փաթաթվել։ Տեսել եք մոլախոտ։ Տեսել եք ոնց է խեղտում բույսին։ Տեսել եք ինչքան շատ է սիրում այդ բույսին։ Որ ուզում ես պոկես, չես կարողանում պոկես։ Մի հատ մոլախոտ կա, գայլուկ է կոչվում։ Լսեք, մի սիրեք մեղքը։ Մեղքը ամեն ինչ, ինչ որ Աստծուն հաճելի չի, դա մեղքը։ Մեղքը մենակ շնությունը չի, մեղքը մենակ գողությունը չի, մենակ սուտասելը չի։ Ամեն ինչ, ինչ որ մեր կյանքում, ինչ որ իմ կյանքում Աստծուն հաճելի չի, կա այդպիսի բան քո կյանքում, ձեր մի բարձացրի։ Ապաշխարի, մոլախոտերից ազատվի և կունենաս բերք։ Ամեն։ Այն ինչ տեղի ունեցավ 120-ի հետ, հետո 3000-ի հետ, հետևանք էր նախապատրաստական աշխատանքների։ Տերը 3.5 տարի պատրաստել էր։ Դրանից առաջ Սուրբ Հոգին ինչ էր արելու ում հետ, մենք չգիտենք։ Տերը պատրաստել էր։ Մեկը կար, որ ասում էր, ես անվախ տղա եմ, Աննա Պետրոս էր, իսկ կյանքում քեզ չեմ ուրանա։ Վերջին մուլախոտը հեռացրեց իր մեջից։ Մեկը կար, որ ասում էր, անհնար է մեռելներից հարություն, մինչև չտեսնեմ, ձեմատներս չմցնեմ մեխերի տեղը, չեմ հավատա։ Տերը վերջին մուլախոտը հեռացրեց։ Գիտեք, մուլախոտերը այնպիսի բան են, որ իրանք միշտ ծլում են։ Պողոսը խոսում է դրա մասին, որ մենք քանի դեռ այս մարմնի մեջ ենք, այդ մուլախոտերը ծլելու են։ Տեր այնպես արա, մուլախոտեր չծլեն իմ դաշտի մեջ, ոչ, սա սխալ աղոթք է։ Տեր այնպես արա, որ ես այս մուլախոտերի վերջը տամ, սա ճիշտ աղոթք է։ Մուլախոտերը ծլելու են, ուզես չուզես, կարաս աղոթքանես, արևը արևելքից դուրս չգա, այլ հյուսիսից դուրս գա, հա, բա ուր ա քո հավատքը, սա սխալ աղոթք է։ Մի աղոթեք, որ մուլախոտեր չծլեն, նրանք ծլելու են, տարբեր, մեկը վերացնելու ես, մեկն ա գալու։ Աղոթենք, որ մենք մուլախոտ չհանդուրժենք, որ թեկուզ գա ու փաթաթվի մեզ, ասի ես ինչ լավն եմ ես, ինչքան շատ եմ քեզ սիրում, ասենք դու մեղք, հեռու գնա ինձանից, ես մեռել եմ աշխարհի համար, ամեն, և կլինի բերքը։ Ինչ ենք մեկ ակնկալում Պենտեկոստե ասելով, որ վերջին անձրևը թափվի, որ երկնքից զորություն իշնի, որ Սուրբ Հոգու հրաշքներն ու նշանները գործվեն, ամեն, պատրաստ ես մեռնել աշխարհի համար, պատրաստվես տնկվել տիրոշ տան մեջ, ծաղկել նրա գավիթներում, պատրաստ ես, որ ինքը քեզ ետի, հեռացնի ավելորդ բաները, որ կա քո վրա, իմ մեջ եղեք, ես եմ որդատունքը, ով իմ վրա է տնկված, նա պտուղ ա բերում, ով պտուղ ա բերում, նրան մաքրում եմ, ով չի բերում, կտրում եմ ու գցում եմ այն կողմ, իմ հայրը փառավորվում է նրանով, որ գնաք եւ պտուղ բերեք եւ ձեր պտուղը մնայուն լինի։ Պատրաստ ես մեռնել սերմ, պատրաստ ես հաց լինելու դժվարին ճանապարհ անցնել, թույլ կտաս, որ եկեղեցին սնուցի քեզ, հասունացնի քեզ, ի վիճակի ես մտնել մարդկային իշխանության տակ, որ քո գլխին հովիվ լինի, մարդիկ կան չեն հանդուրժում հովիվը, ասում ես ով ա քո հովիվը, ասում ա ես ինչ եղբայրը, բայց իրականում ինքը իրա հովիվը չի, իրականում ինքը ուղղակի իրա տարածքից է։ Հովիվ լինել ուրիշ բան ա, հովիվ ընդունելը ուրիշ բան ա։ Գիտեք, երեխաները չեն հանդուրժում իշխանություն, երբ որ մեծանում են, այ ոնց են ասում, տղան դարձավ տղամարդ, որ գնաց բանակ եկավ, չէ, այդպիսի արտահայտություն, աղջիկը դարավ կին, երբ որ ամուսնացավ, իրա վրան ամուսին եղավ, տղամարդուն էլ իշխանությունն է հասունացնում,
Եթե դու չգիտես իշխանության տակ լինել, եթե դու մարդիկ գիտեք, որ չեն կարողանում իրանք աշխատել մի տեղ, որտեղ իրանք ղեկավար կա։ Կարող ես դալիճում էլ կան։ Դու չես կարողանում մտնես իշխանության տակ։ Սա հասունության պակաս է։ Պատրաստ ես կիսել քո ընտանիքի հոգսը։ Հասուն մարդը գալիս է ու ասում է՝ մի օր 16 տարեկան տղայի մտքով անցնում է, որ գնա այդ օրը բանվորություն անի եւ բերի 5000 դրամ տա ընտանիքին, ասի՝ տարեք լույսի վարձը մուծեք։ Մայրը նայում է, ասում է՝ տղաս, հասունանում է։ Սա մեր ընտանիքն է։ Պատրաստ ես քո ընտանիքի հոգսը վերցնել քո վրա։ Պատրաստ ես մտնել մարդկային իշխանության տակ։ Մարդիկ կան, լսեք, տարիներով հավատացյալ։ Չգիտեմ, իմ կյանքի տարիներից ավելի հավատքի տարիներ ունեցող։ Իրանցից լսել եմ բառեր. Հիսուսն է իմ հովիվը, ինձ մարդ հովիվ պետք չի։ Պողոսն ասում էր, եթե Պողոսն էր իհարկե, Եբրայեցիների թղթում, նայելով ձեր տարիներին, դուք պիտի արդեն հաստատուն կերակուր ուտեք, բայց դեռ կաթի եք կարոտ։ Նախասկզբնական բաները ձեզ պիտի սովորացնենք, որ Աստծուց են եկեղեցում դրված իշխանությունները, որ պիտի պատվես քո առաջնորդին, կրկնակի պատվի արժանացնես խոսքի ծառայողին։ Եթե դու չունես հովիվ, ինչպես պիտի պատվես մարդ հովիվ։ Բոլորի հովիվն էլ Հիսուսն է։ Սա հոգևոր տհասության ներերություն է բարի համար, հոգևոր կատնակերության նշանը։ Եթե մարդը չի կարողանում մտնել մարդ իշխանության տակ։ Եվ հետո ուզում ենք Պենտեկոստե։ Պենտեկոստե, հասուն, բերքի տոն, ի՞նչ բերք, եթե չենք հասունանում։ Եթե տարիներով ջրվի, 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 ջրվի եւ պտուղ չտա, բերք չտա, ի՞նչ կլինի այդ այգին։ Եթե իր վրա բերած անձրևը վերսնի, վերսնի, վերսնի ու պտուղ չտա, դու ինչ կանես քո այգին։ Չես կտրի։ Կկտրենք։ Մենք ուզում ենք Պենտեկոստե, ամեն։ Դու պատրաստ ես միաբան լինել ուրիշ հասկերի հետ։ Կսպասես վերջին անձրևին։ Թե երբ որ քամին փչի տենում ես, ես մի հասկե, հեսա շուռ ա գալի, մեղք ա եկել իր կյանքում։ Ես թեթև սենց քաշվեմ, թո կոտրվի, ավելի լավ, տեղս շատ կլինի։ Սա է։ Թե ես դոշ կտամ, դիմացի, ես կպահեմ քեզ։ Ինչպիսին է մեր վերաբերմունքը։ Ուրախանում ենք ուրիշի ընկնելով, կամ ասում ենք՝ իմ ինչ գործնա։ Հետո էլ նստում ենք ստեղ, ընդեղ խոսում ենք, էսի գիտես ինչ արել, էս էլ ծառայող ա, ինչա, գնա դոշ տուր։ Պահի հանցանքը թաքցնող եղի, գրածը, ոչ թե հանդուրժող, այլ թաքցնող, մի հանդուրժի, կյանքը տել դի, որ այդ մարդը ազատվի այդ մեղքից, կյանքը դիր, բայց մի բամբասի, մի կոտրի, մի տարածի, ուղի, չի լսում, խոսքը ասում է, մեկին վերցրա գնա, չի լսում, եկեղեցու առաջ հայտարարեք, ասեք, սա վարակիչ հիվանդություն է, էս եկեղեցում, էս արտում դու տեղ չունես։ Բայց քայլեր կան դրան գնալու համար, առաջ իրա հետ խոսա, ամեն, միաբան ես հասկերի հետ, հավատում եմ, որ եթե անեմ այս ամենը, ես ոչ միայն տոնելու եմ Պենտեկոստե, այլ ապրելու եմ Պենտեկոստե։ Ինչպիսին է մեր իրավիճակը։ Սերմերը չեն ուզում մեռնել աշխարհի համար։ Մարմնավոր դե, դու ինչ գիտես իմ սիրտը ինչ է։ Ես Աստծուն պաշտում եմ, նայում ես մարմնավորա, ինքը իր ամբողջությամբ, գրված է գայթակղություն չլինեք, գայթակղություն չլինեք իրար հանդեպ, վայ նրան, ում ձեռքով գայթակղություն կգա, ես պիտի դողամ իմ ապրած կյանքի, հիմա հակառակն եմ ասում, նոր ասում է այն մեղք գործողին, պիտի դոշ տաս պահես, հիմա եթե ես եմ մեղք գործողը, գայթակղություն չլինեմ ոչ մեկի համար, լսեք, վայ ինձ, եթե ինձանով գայթակղություն եղավ, ես չեմ ուզում մեռնել աշխարհի համար, ես համ աշխարհի սերը, համ էլ Աստծուն, փառք Տիրոջ է, այսքան բան եմ անում իր համար, ոչ չխափես քեզ, մոլախոտա,
քես սիրող մոլախոտ փաթաթվել է այսակ խեղդի քես։ Չենք ուզում մեռնել, բայց երազում ենք Պենտեկոստեի մասին, Տեր, հեղիր քո անձրևը, մեռի, ծլի, որ անձրև տամ, որ աճես։ Եթե դու չես մեռել, ի՞նչ անձրև լսնեմ այդ սերմի վրա, որ հողի վրա դրած է։ Որ ինչ ծլի ու մեռնի հենց մի անգամից մի հատ արևը բացվի։ Ոչ, Տերը այնքան է սիրում, որ չի հեղի իր անձրևը այնքան ժամանակ, քանի դեռ գոնե մեծամասնությունը տնկված չեն հողի մեջ, մեռած չեն այս աշխարհի համար։ Ծիլերը չեն ուզում ջրվեն, աղոտքի ժամանակ չունեն, չեն ուզում պարարտացվեն և երազում են մեկին 100 բերքի համար։ Տեր, մենք Պենտեկոստե ենք ուզում, ջրի մեզ, ահա տնկվել ենք, պարարտացրում ես, սնունդ տուր մեզ։ Շատերից պատել են մոլախոտերը և մենք սկսել ենք սիրել դրանք, հարմարվել ենք արդեն, չենք էլ պատկերացնում, որ շատերը ուզում են մոլախոտից ազատվեն։ Լսեք, ես ուզում եմ սրա մասին հատուկ շեշտեմ, ես գիտեմ, որ շատ մոլախոտով պատված մարդիկ անկեղծ ուզում են դրանից ազատվեն, բայց չեն կարողանում, գիտեք ինչի, որովհետև չեն անում տիրոջ ասացի պես, մեղքը պիտի խոստովանվի, իրար խոստովանեք ձեր մեղքերը և հավատարիմ են նա, որ կսրբի ձեզ ամեն անիրավությունից, քայլեք լույսի մեջ և նրա արյունը կսրբի ձեզ։ Մոլախոտից ազատվել ես ուզում, տեսնում եմ, որ ուզում ես, խնդրում եմ, արա, ոնց որ գրածա, հեռու մնա մեղքից, ինքը մահաբեր թույնա։ Շատերս չենք ուզում կրել կողքինի բեռը, երբ քամին փչում է, չենք համբերում, ոչ էլ դիմանանք այդ ծանրությանը, իրա ծանրությանը։ Երբ արևը կիզիչ արևը վառում, ասում ենք, է, սկսում ենք բողոքել, երբ հորդառատ անձրևա գալի, դրանից ենք բողոքում, գիտեք, չէ, ձմեռը ցուրտ է, ամառը տաք է, ամառը շոգ է, բողոքելու լիքը բան կա, երկիրը, իշխանությունները, չգիտեմ, ինֆլյացիան, հարկերը, ինչ ասես կարանք բողոքենք, եկեք գոհացող լինենք, այդ ամեն ինչը անցողի կա, սրանք մեզ հաց են դարձնում, ամեն դժվարություն, լսեք, գրված է, որ բազում նեղություններով ձեզ պետք է մտնել երկնքի արքայություն, ուրիշ ճանապար չկա, հաց դառնալու համար պիտի անցնենք այդ նեղություններով, և հավատարմությունը նաև, որ մեր բերանը, որտեղից օրհնություն պիտի դուրս գա, տրտունջ դուրս չգա այդ տեղից, և մենք կտեսնենք ու կապրենք Պենտեկոստե։ Ես ուզում եմ ապրել Պենտեկոստե, և դա իմ տնկվելն է, ջրվելը, սնունդը, մաքրվելը, միաբանությունը և համբերությունը։ Եվ վերջում ուզում եմ Անգի Մարգարեությունից մի հատված կարդանք և կանգնենք աղոտքի։ Հրաշալի է Պենտեկոստեի տոնը, ամեն։ Անգի Մարգարեություն, երկրորդ գլուխ։ Երեքից ինը խոսքերը։ Նախքան կարդալս իրավիճակը պատկերացրեք Անգեի Մարգարեության։ Բաբելոնից վերադարձել էր ժողովուրդը, որպիսի վերակառուցի տաճարը։ Սողոմոնի կանգնեցրած տաճարը ավիրված էր։ Քար քարի վրա չէր մնացել։ Մարդիկ եկել էին։ Ոմանք դեռ հիշում էին, որտև մանուկ երեխա էին եղել այն ժամանակ, որ տեսել էին տաճարը, ոմանք ուղակի լսել էին, գիտեք, որ լսում են պատմելուց ավելի ճոխ են նկարագրում, քան թե որ կա եկել էին ու հիասթափված, այս են ճոխ տաճարի մնացորդներն են, ավերակներն են։ Մենք այսօր կանգնած ենք այն Պենտեկոստեի ավերակների առաջ։ Վերցրեք ու տեսեք Պենտեկոստեն Պետրոս առաքյալի ժամանակ և Պենտեկոստեն մեր ժամանակ, ավերակներ չեն, անկեղծ ասենք, ավերակներ են։ Հիմա լսեք խոսքը։ Ով է ձեզանում մնացորդ, որ տեսել է այս տունը իր առաջի փառավորությունով։ Ճիշտ է, այն ժամանակ մարդ կար, որ տեսել էր գուցե փոքր ժամանակ, բայց հիմա մենք գիրք ունենք, որ կարող ենք պատկերացնել։ Ես գրքից տեսել եմ այս տունը տիրոջ եկեղեցին իր առաջի փառավորությունով։ Ամեն։ Եվ դուք ինչպես եք տեսնում նրան հիմա։ Չէ որ սա ոչնչի պես է նրա մոտ ձեր աչքերի առաջին։
Սակայն հիմա զորացիր, ով Զորաբաբել ասում է Տերը։ Եվ զորացիր դու, ով Հովսեդեկյան Հեսում մեծ քահանա։ Եվ զորացիր, ով երկրի բոլոր ժողովուրդ ասում է Տերը։ Եվ աշխատեցեք, որովհետև ես ձեզ հետ եմ, ասում է Զորաց Տերը։ Այն խոսքի համեմատ, որ ես կապել եմ ձեզ հետ, դուք Եգիպտոսից դուրս գալիս, իմ հոգին կենում է ձեր միջում, մի վախեցեք, որովհետև այսպես է ասում Զորաց Տերը, մեկ անգամ էլ, մի քիչ հետո կշարժեմ երկինքն ու երկիրը, և ծովն ու ցամաքը, և կշարժեմ բոլոր ազգերը, և կգան բոլոր ազգերի ցանկալիքը, և կլցնեմ այս տունը փառքով, ասում է Զորաց Տերը, իմն է արծաթը, իմն է ոսկին, ասում է Զորաց Տերը, այս վերջի տան փառքը մեծ պիտի լինի առաջվանից, ասում է Զորաց Տերը, և այս տեղում խաղաղություն պիտի տամ, ասում է Զորաց Տերը, աշխատեք, ջանք արեք և լինելու է, ավելին ալինելու քան են ժամանակ էր եղել, որովհետև վերջին անձրևը առաջինից զորավոր ալինում, միայն ու միմիայն մենք հասկանանք հաց դառնալու, Քրիստոսի մարմին լինելու, այն մարմինը, որ տրվում է այս աշխարհի համար, հաց դառնալու ճանապարհը հասկանանք, որ սկսվում է հողը պատրաստելով, սերմը ցանելով, ջրելով, պարտասնելով, մոլախոտերից մաքրելով, համբերելով և իրար ուսուսի միաբանությամբ եկեղեցի լինելով։ Ամեն։